Արգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Քիչ առաջ Նիկոլ Փաշինյանը գրքի ստել, այո, այստեղ սենսացիա չկա։ Եվ ստել է այս անգամ Եվրամիություն Հայաստան ազատականացված վիզային ռեժիմի մասին։ Ուզում եմ ձեզ հիշեցնել մի քանի փաստ, որոնք վկայում են այն մասին, որ Նիկոլը պարզապես փորձում է շահարկել այդ թեման, կարել իր վրայով եւ տպավորություն ստեղծել, որ դա արվում է իր խաթր եւ շատ արագ կդառնա իրականություն։ Փաստ համար առաջին, վիզաների ազատականացման հարցը Հայաստան Եվրամիություն օրակարգի հարցը դարձել Սերժ Սարգսյանի օրոք եւ շնորհիվ 2017 թվականի նոյեմբերից, ինչը ամրագրված է մի շարք փաստաթղթերով եւ դա բացարձակ կապ չունի Նիկոլ Փաշինյանի գործունեության հետ։ Փաստ համար երկրորդ, Նիկոլ Փաշինյանը 2018-ին զավթելով իշխանությունը 6 տարի մինչև 2024 թվական մատը մատին չի տվել, որպեսզի այդ հարցը դառնա իրականություն։ Թեպետ մենք վաղուց կարող էինք արդեն լինել ազատականացված վիզային ռեժիմի ներքո։ Փաստ համար երրորդ, Եվրոպական միությունը Հայաստանին է տրամադրել, դեմ տվել, այսպես ասած, մոտ 72 միլիոն ծառուներից բաղկացած ճանապարհային քարտեզ, որ պետք է դառնա իրականություն, որպեսզի վիզային ազատականացման ռեժիմի շուրջ կայացվի դրական որոշում։ Փաստ համար 4-րդ, Նիկոլ Փաշինյանի այսօրվա հայտարարությունը, որ 2 տարվա մեջ նա խոստանում է այդ ծրագիրը իրականացնել, սուտ է, որովհետև անգամ նորմալ կառավարության պարագայում միլիոնցառումները Հայաստանի պարտավորությունները այնքան շատ են, այդ ուղղությամբ, որ կպահանջվի 3.5-ից 4 տարի դա իրականություն դարձնելու համար։ Նորից կրկնեմ, 3.5-ից 4 տարի, այն էլ նորմալ կառավարություն ունենալու դեպքում։ Եվ վերջին փաստը։ Եվրոպական միությունը, որքան էլ լավ տրամադրված լինի Նիկոլի հանդեպ, իր գեոպոլիտիկ շահերից ելնելով եւ հաշվի առնելով, որ Նիկոլը սպասարկում է թուրքական եւ արևմտյան օրակարգ, չի կարող եւ չի կայացնելու պարզապես սիրուն աչքերի համար որոշում վիզաների ազատականացման հետ կապված, որովհետեւ այդ հարցը ունի իհարկե քաղաքական որոշակի ֆոն, բայց միշտ կախված է լինում տվյալ երկրի պատրաստվածության աստիճանից։ Այսինքն, որքան էլ Նիկոլ Փաշինյանի գլուխը շոյեն, մեկ է, հենց այնպես սիրուն աչքերի համար վիզայի ազատականացման ռեժիմ չեն տրամադրելու Հայաստանին։ Ուստի Նիկոլի գործոնը այստեղ ոչ միայն դրական չէ, ոչ միայն գոյություն չունի, այլ գոյություն ունի, բայց միայն բացասական կոնտեքստով, որովհետև նա է 6 տարի հետաձգել այդ գործընթացը, նա այն կառավարությունն է ղեկավարում, որ ունակ չէ իրականացնել բարեփոխումներ, եւ նա այն կառավարությունն է ներկայացնում, որը բացառապես դրսի շահեր սպասարկելով փորձում է Հայաստանի բնակչության վրա ստեղծել տպավորություն, որ եթե ինքը մնա, ապա մենք դառնալու ենք Եվրոպա։ Սա կատարյալ սուտ է։ Նիկոլ Փաշինյանը չունի եվրոպական արժեհամակարգ, Եվրոպական միությունը երբեք սիրուն աչքերի համար որևէ որոշումներ չի կայացնելու, այդ թվում վիզաների ազատականացման հետ կապված, եւ վերջին այդ հարցը վիզաների ազատականացման հարցը լուծելու համար մեզ պետք է նորմալ գործունյա, ռեֆորմիստ աշխատող էֆեկտիվ կառավարություն։ Այդ բոլոր բառերը անհամատեղելի են Նիկոլի հետ։ Ուստի եթե ուզում եք վիզաների ազատականացում, ապա չընտրեք Նիկոլին։ Եթե ուզում եք եվրոպական ոճի պետություն, ապա չընտրեք Նիկոլին։ Եթե ուզում եք բարեփոխված, կայուն, ստաբիլ, սոցիալապես արդար Հայաստան, ապա չընտրեք Նիկոլին։ Եթե ուզում եք եվրոպական քրիստոնեա-դեմոկրատական արժեքների վրա խարսխված պետություն, ապա չընտրեք Նիկոլին։ Ուզում եք վիզա, քվեարկեք տարբեր համարներին, բացի 16-ից։ Ուզում եք վիզաների ազատականացման ռեժիմ, մի քվեարկեք համար 16-ին։ Նիկոլ, դու լավ գիտես, որ իմ բոլոր խոսքերը բացարձակ ճշմարտություն են։